Չարեց։ Այո։ Էսի չա ձերքիդ։ Ախ, բարև ձեզ։ Բարև։ Ասա։ Էսի չա ձերքիդ։ Ես կարող եմ որոշել ես այսօր մեր տեքստերը Մատյանով հարցնես։ Չէ, Զարա ջան, ես ուզում եմ ձեզ տալ մի գիրք, որը կա գոյություն ունի բոլոր կազմակերպություններում, բողոքի գիրք։ Այսուհետ ձեր բոլոր բողոքները, առաջարկները, պահանջները կարող եք գրել այս գրքում, հետո մենք տնօրինության հետ կուսումնասիրենք, կքննարկենք։ Միաց կարելի է։ Խնդրեմ։ Ես մի տարվա համար է այս գիրքը։ Այո։ Բայց ինչ է սենց բարակ։ Հազիվ մի կես ժամ հերիքի։ Դու արդեն ոնց որ սկսել ես, այ տենց տոմայի նման տեմպո, գնացի։ Երեխեք, հիմա ինչ անենք։ Չլսեցիր, մարդը ասաց ինչ բողոք ունեք, գրեք։ Բայց եթե մենք ենք ու բողոք չունենք։ Ո՞վ բողոք չունի, հələ դուրս տեղ ես գիրքը։ Բողոքում եմ, բարձր, բարձր, խոշա, ցածր, թոշակից։ Ցածր թե բարձր։ Ցածր։ Ձերը ի՞նչ թոշակ, ի՞նչ ես խոսում։ Երեխեք, ես իմ անունից չեմ գրում, Լուիզի անունից եմ գրում։ Որովհետև գալիա սեպագիր եսի միջեր փորագրի, մարդիկ կարդան բան չհասկան։ Լավ, երեխեք, ամոթ է, հանգստացեք, ի՞նչ բողոք։ Սոնա, դու բողոք չունես։ Ոչ, իհարկե, Մաշ ջան, ես բոլորից շատ սիրում եմ, բոլորից շատ լավն եք։ Ես բողոքում եմ կեղծավորների դեմ։ Աղջիկներ, լավ, սենց բան եմ առաջարկում, եկեք մեկը թող մեր անունից, բոլորիս անունից գրի, հա։ Ով է մեր մեջից ամենագրագետն ու ամենաարագ գրողը։ Իսմա Տոման։ Ահա, Տոման էլ թող գրի։ Ասեք, լսում եմ։ Ահա, ես բողոքում եմ, որ կոնդիցիոներ չկա։ Վայ։ Մաշա, ոչ չկա, հե, ուրա, հեսա։ Հա, բայց չի հովացնում։ Մաշա, քեզ կոնդիցիոները մենակ մի դեպքում կարա հովացնի, երբ որ դու կոնդիցիոները գնաք Անտարկտիդա։ Հեսա, ես քեզ կուղարկեմ Անտարկտիդա, այ պինգվին։ Սոնա, դու ինչ ես բողոքում։ Ես ուզում եմ, որ մեզ բենզինի չեկեր տան։ Տեսել եք բենզինի գները ուրա հասը։ Սոն ջան, դե եթե ձեր չի տալի, փոխի գազ։ Գազը кайֆ չի տալ։ Երեխեք, ես առաջարկում եմ նոր բեմ սարքենք, որովհետև եթե Մաշան այս տեմպերով շարունակի, մենք նույն բեմում տեղ չենք հանի։ Իսկ եթե դու այս տեմպերով շարունակես, քեզ միշտ ապոկնության բրիգադա հերիք չի անի։ Լավ, այդ երկրորդ բեմը որտեղ եք ուզում սարքեք։ Հենց Մաշայի վրա։ Մենք բաբշե իրա չենք խանգարի։ Արի քեզանից այդ բեմը սարքենք, այդ տախտակ։ Լավ, հանգստացեք, հերիքա կռվեք։ Զարը չկա, դու ինչի՞ց ես բողոքում։ Երեխեք, ես բողոքում եմ բուֆետից։ Այ մարդ, եթե մտակ ուտելու բան չկա։ Զարը այդ բուֆետից չես բողոքում, Մաշայից ես բողոքում։ Տոմա ջան, դու չես վախենում, որ ամենաարագ գրողից կդառնաս ամենաարագ ջարդած ձեռքով գրող։ Դա, մի րոպե։ Ես էլ բողոքում եմ պարկինգից, երբ եկանք տեղ չկա կանգնելու, այ մարդ։ Սոնա, այդ պարկինգից չես բողոքում, այդ Մաշայից ես բողոքում, որովհետև Մաշան պարկինգում է հաց ուտում։ Տոմ, չէ, բայց պարկինգից ամբողջ քաղաքն է բողոքում, ի՞նչ ճիշտ ճիշտ։ Տեսնում ես ուր են հասել մասշտաբները։ Տոմա ջան, ես հիմա քո մասշտաբները կփոքրացնեմ ու քեզ մենք կարողանանք տեսնենք մենակ միկրոսկոպի տակ այ միկրոբ։ Մի մոռացեք ինչի համար ենք հավաքվել։ Հա էլի, ասեք գրեմ։ Լավ, ողոքում եմ օպերատորներից։ Շատ գեշ եմ դուրս գալիս։ Զար ջան, դա արդեն գենետիկայից ես ողոքում, ցավը։ Չէ, չէ, Սոն, ես էլ եմ ողոքում օպերատորներից։ Մաշա, այդ մարդիկ ինչ անեն, որ քեզ ոնց նկարում են, կռուպնիով ես դուրս գալիս։ Девочки, մի հատ շտապ մենք պետք է գտնենք մի հատ նոր արագ գրող, որտեվ այս մի գրողը գնում է գրողի ծոցը։ Երեխեք, մի կռվեք, ես մի բողոքել հիշեցի, ես բողոքում եմ, որ մեր աշխատավարձերը ժամանակին չի նստում։ Զատո այդ միակ լավ բանն է, որ ժամանակին բերում տալիս են։ Հենց այդ է, բերում տալիս են, ոչ թե նստում է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ մարդկության պատմության խայտառակություն։ Բարև մարդկության պատմություն։ Տոմա, այդ ի՞նչ է ձեռքիդ։ Էս որոշել ես գրել կարդալ սովորե։ Չէ, Լուիս, բողոք գիրքա Չարենցն ա վերել։ Ով ինչ բողոք ունի, գրում ենք, վերջում տնօրինության հետ քննարկում։
Դե հասա Լուիս ջան, շաքարը թո բարձր չի, թշումդ մի հատ չափեմ։ Կարողա նստես։ Զարա, քո ձեռքը առողջ մարդներ ճնշում կունենա, իհարկե բարձր է։ Լուիս, լուրջ եմ ասում, հեչ բողոք չունես, կարես հանգիստ բողոք ես վիկինգներից։ Լավ, ունեմ բողոք, ես բողոքում եմ աշխատավարձից։ Ինչի՞, թագավորի պատկերով փող էլ չեն ջերում, չեն մարում։ Տոմա ջան, գրի, իմ մի բողոքին մի հատ էլ բողոք ավելացավ։ Ես բողոքում եմ, որ բեմի վրա ներկա են սողունները։ Ավելի լուրջ էլ, իսկապես, ինչ ցես բողոքում, ասա գրեմ։ Լավ, իրականում գրի, որ բողոքում եմ աշխատավարձից, իսկ սողունների հարցը ես ինքս կլուծեմ, ուղղակի ինձ մի հատ բահ տվեք, մեկ է փոցը։ Աղջիկներ։ Հա։ Կարող եմ գիրքը վերցնել։ Հա, ընտրեմ։ Ահա։ Ահա, ինչքան էլ գրել եք, բայց ոնց հասկանում եմ, մենակ Տոման, հա, բողոքներ ունի։ Դա դա։ Հա, ճիշտ է, ճիշտ է։ Դուք ոչ մեկ այդ բողոքներ չունեք։ Չէ, չէ։ Բայց այդ ոնց հասկացար, որ ես եմ գրել։ Որովհետև բարբարով է գրած ամենը։ Չարենց, իրականում իրանք էլ բողոքեցին, ուղղակի սարկում են հիմա այն գլխին։ Հա, ես գիտեմ, Տոմա ջան, ես գիտեմ։ Հա, որտեղից։ Ստեղ կանգնած լսում էի, Տոմա ջան, պատահական չի, որ ես աշխատավարձի օրով եմ ես գիրքը բերել։ Դուք բոլորը ցույց տվեցիք ձեր իրական դեմքը, երեխեք ջան։ Չարենց, բա հիմա ի՞նչ պիտի անենք։ Հիմա դու գնում ես պատրաստվելու, իսկ Տոման իմ հետ գալիս է հաշվապահություն, այդքան բան։ Մերսի Չարենց ջան, մերսի։ Անկեղծ էի, չէ։ Կար։ Հա, հա, Մարջ ջան։ Կար ջան, մի հատ կգաս։ Կարող ես ուզենաս այս ամենի համար ինձ խիստ պատժես։ Հա, Մարջ ջան, իհարկե։ Դու մյուս ամիս էլ աշխատավարձ չես ստանա։ Բարի երեկո, բարի գալուստ, ամենաուրախ, ամենախենթ, ամենաառողջ ակումբ։ Չարենց, դիմակ դիր, ոնց որ թե գրիպ եմ։ Բարձր, բարձր ծափարենք մեր տաղանդաշատ երաժիշտներին, Boeing Orchestra եւ Հովի Կարշակյան, ապրես Հովի ջան, շատ լավ ես սպառում։ Եվ մի անգամի շարժում ենք առաջ։ Իսկ այժմ բեմ արթակը տրամադրում ենք նրանց, ովքեր դեմ են շներին, որովհետեւ յուրաքանչյուր շուն նրանց համար ինտելեկտուալ մրցակից է։ Ստորիս էջ դե բեմ արթակում, Պոնչ Զիրոյան, Սոնա Թոմազարա, գնացինք։ Women's Club. Բարի գալուստ, հանդիսատես։ Բարի գալուստ, Women's Club։ Ո՞նց եք։ Ո՞նց եք։ Մենք ծափերի տեսք։ Այդա։ Ո՞նց։ Մենակ ծափերով եմ շփվում։ Բայց զգացիք ով ծափ տվեց։ Լևոն Հարությունյանը, մի հատ Լևոն Հարությունյանին ծափ տան։ Մեր ամենասիրած դերասանը։ Ամենասիրելի դերասանը, ամենալավ ընկերը։ Լևոն ջան, մենք քեզ շատ ենք սիրում, շատ ուրախ ենք, որ դու ստեղ ես, մեզ պարտավորեցնող, որ ավելի ջրիկ լինենք։ Եվ մեր առաջին ստորին ի վերջո մենք ներկայացնում ենք ստորի սեջը եւ մեր առաջին ստորին պատկերացրեք տաքսու մեջ։ Բալը ծավը տանեն։ Լարիոր ազատ եք։ Միշտ։ Ոֆ։
Ուրեն գնամ։ Գնանք մասիս էլի ցավը տանեն։ Մասիսից, մասիսից էս։ Որքան ռեմենը կգցես։ Մերնեմ սրտի ծառը շկես կճմրտվի չգցեմ էլի։ Sam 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 Մերնեմ քեզ, խնդրում եմ էլի այդ ռեմենը քից, բրատ։ Մերնեմ սրտի փորը շանջոյա տալի։ Բայց այդ ռեմենը կգցեմ շանջեմ ավտոյիդ մեջ էլի։ Դրա համար արի չգցեմ լուճը։ Այ շանջեմ ես հոսը։ Արախտես։ Ռեմենը քից էլ ինգեր։ Մերնեմ սրտի հաստատ երկրորդը որ չի գցում կողքինը չեն կանգնացնում։ Արախտես այդ ձենը որ ես ազդում ա։ Ախպեր ազդում ասա էլ չանեմ ցավը տալ։ Բոյինգ օրկեստրա բարձր շափարենք։ Վերջերս մենք եղել ենք նրանց համերգին ու ուղղակի ֆանտաստիկ էր, հուսով եմ նորից կդնեք։ Մենք համերգ, մենք էլի կգանք, էլի կտժանք, էլի կվայելենք ձեր ներկայությունը։ Խնդրում եմ ուշադրություն դարձնել Հայաստանի ամենատաղանդավոր խմբերից մեկն է, թե ոչ ամենատաղանդավորը, մենք նրանց շատ ենք սիրում։ Լավ, հաջորդ ստորին պատկերացրեք տատու սալոնում։ Ոչ թե իմ տատու, այլ պրոստը տատու։ Դես Բարի երեկոյան։ Բարի երեկվայան։ Ախպեր ջան, կարանք մի հատ այստեղ գրենք Գայան։ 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 Գրվեց Գայանը։ Գզայան։ Մերսի ցավը տա։ Արդեն սարտին։ Գող շնորհակալ ենք։ Մենք էլ։ Ասում եմ դես։ Դես։ Մերնեմ կյանքիդ։ Ջան, ախպերս։ Ես Գայանը ջնջի։ Հա։ Գրա Սյուզի։ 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 Գայանը դը։ Սյուզի քեզով կուզի։ Դե Սյուզի։ Դու մի ուզի։ Մերսի ախպեր։ Բայց մերնեմ քեզ։ Ալա ասում եմ դըս։ Նորմալ դըս արա։ Անգերես։ Ջան ախպերս։ Մի հատ գրեր ցինա էլի ստե։ Ցինա։ Ահա։ Բայց մի ծայով էլի։ Սինա։ Մերսի, մերեմ ջան։ Էս է Շաշոտ Զավիձենյան, գնա պետքի։ Չեմ ճոգում ինչ ես ասում, բայց դուրս եկա բախ։ Ախ, որ դժվար է, օփ։ Անգերես։ Ջան, մի հատ գրած է գրես Արմինե։ Արմինե։ Էնի ջնջի գրի Արմինե։ Էն ծինան ջնջվավ գրվավ, Արմինե, գնա ծախպրես։ Զա շատ երկրորդ անգամ Զավիձենյա, գնա։ Մերսի ծավը։ Ջիգարով տղայա, դե իմա մարդը կյանքում պատահում է, որ շատ աուներ է փոխում, բանա։ Իմը դե մի տղայա, այ քեզի բան։ Անգերես։ Ջան։ Էս Արմինեն ջնջի գրի հետո։ Դե ինչ անեմ կյանքում, դիմա է տենցել Արմինեն։ Շնորհակալություն։ Հաջորդ ստորին մեզ մոտ պատկերացրեք աղջիկը փորձում է նետվել կամրջից, ինքնասպան։ Չեմ կարող ես սպանել այդ արը։ Չպաչանես։ Ես գործել եմ իմ եսը, իմ պատիվը, իմ ընկերներին, հարազատների վերջ,
Վերջես գցում եմ ինձ։ Հասար հարաբերության պատրուլ հետո։ Չմոտենաք։ Պարոսիկա, չմոտենաք։ Վերջես որոշել եմ, ես հաստատ որոշել եմ, գցում եմ ինձ։ Մեր միո։ Չմոտենաք։ Չմոտենաք։ Չմոտենեմ, չմոտենեմ, ցավտանեմ, չմոտենեմ, ես եկել եմ օգնության, օգնության եմ եկել, որ հանգարս քեզ վնաստաս։ Դուք չեք կարող ինձ օգնել, վերջ չեք կարող ինձ օգնել, ոչ ոք չի կարող ինձ օգնել, վերջես գցում եմ ինձ։ Չմոտենաք։ Չփորձեք ինձ հակառակ պատասխան։ Ես սիրուտ եմ, քեզ ինչից ես ստեղ ու մի չեղը ցավտանեմ, ասա ես կարող եմ ինչ-որ իմ բանով կարողանամ քեզ օգնել։ Խորտակվելակ Ես չեմ կարող գցում եմ ինձ, չէ, չմոտենակ, չմոտենակ։ Կսվում ես? Այո։ Հաստատ? Հա, մամա, արև գցում եմ ինձ, հա։ Մի ռոպե։ Ոխ, դե կսվի։ Հաջորդ ստորին պատկերացրեք զույգը, չէ՞։ Հա։ Սա։ Ես քեզ չեմ ուզում լսեմ։ Ինչ։ Զզվծրել ես արդեն։ Մի ռոպե էլի։ Կյանքս կերել ես արդեն։ Ինձ դավադիտ ես արել։ Ինչի՞ բա։ Ես գնում եմ։ Ո՞ւր ես գնում։ Ես գնում եմ։ Ո՞ւր ես գնում։ Գնում եմ, ասում եմ, դու որտե՞ղ զզվծրել ես ինձ։ Հոգնել եմ արդեն, ինչքան կարելի ասեն շարունակվել։ Դու ինձ անթատ օգտագործում ես, անթատ օգտագործում ես։ Ոնց որ ինձ ապտեկայից վերցրածին ես, անթատ օգտագործում դերես ես, չի կարելի։ Ինչ ես անում ես։ Չես ամաճում, չես ամաճում, այստեղ ես ասել, ստեղ ես տեղ կամ ես էլ խոսամ, էլի։ Խոսա, խոս ասա, դե ասա, ասա։ Դե չես ողում խոսում, տտտտտտ օգտագործում ես, օգտագործում ես, թե իմի բանը ես ասա։ Ես գնում եմ։ Կյանք ես հաշիվը փակի նոր գնա, էլի ինչ կլնի։ Շնորհակալություն ախպերներին։ Շարունակենք, հաջորդ ստորին պատկերացնենք երեխեք հետ ինչա կոչվում, որտեղ։ Էպիլացիա։ Հա, դիտեմ։ Բանը, էպիլացիայի սալոնում երևի, հա։ Սալոնա, չէ՞։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այստեղ են էպիլացիան, ու ճիշտ եմ եկել։ Հա, այո, այո, ճիշտ եք եկել։ Հա, բանը, մի հատ գնա, պայմանները կծանոթացնեք, ինչ է էպիլացիաներ, որ անում եք, էլի։ Էպիլացիան մազա հեռացում է։ Հա, հա, ուրեմն ունենք նորագույն սարքավորումներով, տենց շատ լավ, երկու պրոցեդուրայից հետո ամբողջ մազերը հեռանում են, էլ չեք կարող։ Էդ էլոս, նա որ ասում են էլոս։ Հա, էլոսը ունենք, էլոսը ունենք, ուրեմն այդ ամբողջ մարմինը արժի 85000 դրամ։ Վայ, շետ, 80 ամբողջ մարմինը։ Ամբողջ մարմինը ոտից գլուխ միջի։ Ոտից գլուխ, հա։ Չէ, ոչ շատ թանկ եք է ասում ախր։ Դե ունենք, ասենք, չգիտեմ, կարող եք անել միայն թեվատակ, այս փորի հատվածը, մեկ է այս բիկինի հետ, այո, այդ ընկերուի ջան, դա մոտավոր որ գումար է։ Մոտավորապես 40000 կարժենա։ Ոչ, չէ, 40000 շատ շատ թանկ եք է ասում։ Իսկ մենակ որ մի ապտուսը սանեմ այս հատվածը շատ, ոնց որ գենետիկ հոպարի մոտել էր ցենց շատ։ Հիմա մենակ էս հատվածը անենք, ուսս, ասենք որ նստում եմ պատի մոտ, չի երևում, բայց այս կոն որ անում եմ, ամուսինս ասենք ինչ բառասես ասում է։ Հա, մի հատ տեսնեմ, այդքանը կարժենա 20000 դրամ։ 20000 ախր այդքան չունեմ, է բուջեն ճիշտ ասած չի։ Մի ռոպե, էլի լավ կներեք, բուջեի մեջ պրոստը ոչ։ Ինչքան ունեք։ Ես 350 դրամ։ 350 դրամ։ Հա, շատ լավ է։ Գնացեք փետրվարին եկեք։ Հա։ Հա։ Ձեր մոտ փետրվարին զեղ չէր, հա։ Չէ, տրանդեզա։ Գնացեք եկեք այս հարմարը Շնորհակալություն։ Եվ մեր վերջին ստորին, իմ ամենասիրած ստորին է իրականում, շատ անասուն իրավիճակ։ Զիգիզմունդ։ Ազայ։ Զիգիզմունդ, արի, արի ախպեր։ Արա։ Արի։ Արա քնդի։ Դիմացի Զիգիզմունդ։ Քնդի մոնո։ Զիգիզմունդ, դիմացի։ Քնդի մոնո։ Զիգիզմունդ։ Զիգիզմունդ, դիմացի ախպեր։ Դիմացի սա հաստում ենք Զիգիզմունդ։ Զիգիզմունդ։ Զիգիզմունդ, դիմացի սա հաստում ենք։ Արի Զիգիզմունդ, դիմանում ես։
Արի, բարև ձեզ. Բարև ձեզ. Պասպորտ սեղաննա, չէ? Այո. Մի հատ ընկերոջս անունը փոխ եկել։ Շնորհակալություն, այսօրվա ստորիները այսքանն էին, իսկ մենք շարունակում ենք մեր հաղորդումը, ալիքը մենք եկեք, որտեմ հետաքրքիր բաներ ասպասվում, շնորհակալություն, շատ հաճելի էր ձեզ կրկին անգամ տեսնել, կհանդիպենք։Եթե կյանքի որևէ փուլում ձեզ կզգաք միայնակ ու լքված, մի վհատվեք։ Հիշեք, որ հաճախ Չարենցը ինձ մենակ է թողնում ու լքված։ Եվ այսպես դիմավորեք, Stand up Չարենց։ Չարենցը գավ մեր բակը, դուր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 ու
Շնորհակալություն կրկին ողջույն բոլորին։ Ով է երբևիցե կյանքում գոնե մի անգամ հեռախոսը մոռացել տանը կամ ինչ-որ ուրիշ տեղ ու առանց հեռախոսի դուրս եկել։ Դուք նկատել եք, որ այդ ժամանակ դու դառնում ես աշխարհի ամենաանկարող մարդը։ Աղջիկները դառնում են կռնատ աղջիկ, տղաները անգլուխ ձիավոր։ Ճիշտ են ասում, որ հեռախոսը կապի միջոց է, որովհետև հեռախոսը մեզ կապել է։ Ու բոլոր նրանք, ովքեր iPhone են բռնում, այդքան մի ուրախացեք, որովհետև իրականում iPhone-ն է ձեզ բռնել։ Գիտեք, ես մի օր որոշեցի էքսպերիմենտի համար, երևի մի ամիս ինձ տրամադրում էի, ասում էի, մի օր անցկացնելու եմ առանց հեռախոս։ Արտնացա, հեռախոսս թողեցի տանը, դուրս եկա, նախ նկատեցի, որ դրսից երբ որ տաքսի ես կանգնացնում, շատ ավելի էժան է։ Իչա սրճարան, պատվիրեցի նախաճաշ, անգլիական նախաճաշ, բերեցին սենց շատ ախորժալի տեսքով, շատ գեղեցիկ ձևավորած, սենց նայում եմ, ասում եմ, արա դա էսի ստորի չանելը հանցագործություն է, ու իհարկե արա գնացի հեռախոսից հետևից։ Հեռախոսից կախվածությունը շատ մեծ է, շատ, որովհետև հեռախոսում հիմա ամեն ինչ կա, եղանակի տեսությունից սկսած։ Դու ամսվա կտրվածքով կարող ես իմանալ, ինչ եղանակա սպասվում, ու եթե առաջ տատդ ասում էր, չոքերս ցավում ա, վաղը անձրև ա գալու, հիմա դու սենց հեռախոսով նայում ես, ասում ես, տատ, վաղը չոքերը ցավալու է։ Ամեն ինչ կա հեռախոսի մեջ, հեռախոսի մեջ կա հարթաչափ։ Ինչի համար է հեռախոսի մեջ հարթաչափը։ Քանի հոգի կաֆել խփող եք ճանաչում, որ iPhone-ա բռնում։ Կամ եթե iPhone-ա բռնում, ինչի ա կաֆել խփում։ Ես ես ելույթի համար, որ դուրս եմ եկել, վերցրել եմ Պոնչի հեռախոսը, այդ Պոնչի դեմքն է։ Ամեն ինչ կա հեռախոսի մեջ, սոցիալական կայքերի հավելվածներից օգտվում ենք բոլորս, բոլորս։ Ու եթե առաջ ասում ենք, պապան ծխելուց պաձեզդում բռնելա, հիմա ասում են, պապան ստորիով ծխելուց բռնելա։ Էլեկտրոնային դրամապանակներից ով է օգտվում։ Ոչ մեկ, մենակ ես, Անուշ լինի։ Չէ, շատ հարմար բան է, չէ, իրականում, բան չունեմ ասել, բայց այն երեխուտ են փոքր նկարը, ոնց պա այս օնլայն դրամապանակում։ Կամ ասենք, այդ դոլարանոցը թակել, 5 դրամ չես կարա միշտ պահես, որովհետև այդ բուրգով, այդ աչքով բուրգի էֆեկտը բացարձակ չկա։ Օնլայն տաքսիներից ով է օգտվում։ Ով է օգտվում օնլայն տաքսիներից։ Օնլայն տաքսիները, որոնց պատճառով վերացան դիսպեչերներով տաքսիները։ Չէ կարոտել այդ դիսպեչեր կանանց մունաթը։ Բարիեր։ Չէ կարոտել։ Ոնց կարելի է փոխարինել, ձեր մեքենան տեղում է վաս աժիդայիտի հետ։ Զանգում ենք, դիսպեչերը ընենց էր խոսում, չէ իր հասկանում, տաքսի է զանգ, եթե սեքս պացիլի ֆոնով։ Ամեն ինչ գիտեք, այնքան է զարգացել, որ Skype-ը արդեն հին է։ Ո՞վ է օգտվում Skype-ից։ Կա մարդ, որ Skype-ից օգտվում է։ Չկա, հա, դու ադնակլասնիկում էլ միջև իմար գրանցված կլինես։ Գիտեք, իրականում պարադոքս է, որ
Մարտը ստեղծումա նոր ինովացիոն տեխնոլոգիաներ, որ մյուս մարտը դառնա ինովացիոն դեբիլ։ Հերախոսը մեզ զրկումա հասարակ հաճույքներից, օրինակ նայեք, դրսում հրավառությունա, չէ՞։ Նայելու, հիանալու, վայելելու փոխարեն նկարում են մարտիկ։ Նկարում եք, որ ինչ անեք, որ հետո դնեք նայեք, եթե ուզում եք հրավառություն նայեք, YouTube-ում կարող եք գրել հրավառություն, ցենց օրերով նայեք։ Հերախոսից օգտվելու մենք հայերս ունենք մեր յուրահատուկ առանձնահատկությունները, ոնց ենք անում, ցենց դուփից հանում ենք նոր հերախոսը, չէ՞, ցենց նայում ենք, ցենց հիանում ենք, ոնց ցենց լոզերները ցենց գնում ա, մեր ընկերոջ ենք ցույց տալի, բան ցենց հետո ակտիվացնում ենք, ցենց միացնում ենք Սիրին, ողջունում ա, ու ընկերդ կողքից ասում ա, հələ քրֆի, տես ինչ կասի։ Գիտեք, իրականում մարդը ավելի խելացի ա պալյուբոմ ու արհեստական բանականությունից, մանավանդ հայ մարդը, որովհետև ծրագրավորողները հաշվ են առել ամեն ինչ, բացի քո մի հատ հարցից. Սիրի, կամուսնանաս ինձ հետ։ Այո, մենակ հայերը կարող են այդ հարցը տալ։ Իսկ երբևէ մտածել եք, ինչի ա Սիրին կնոջ ձայնով։ Մտածել եք։ Մենք սովոր ենք, չէ՞, որ կինն ա մեզ հարցեր տալիս. «Ո՞ւր էիր, ո՞ւմ հետ էիր, ինչի ուշ եկար»։ Էդ ի՞նչ փոխվեց, որ արհեստական բանականությունը դարձավ կնոջ ձայնով։ Չնայած միտեղ հասկանում եմ, որովհետև միայն կինը կարող է ունենալ արհեստական դոշ, արհեստական պրոշ ու արհեստական բանականություն։ Այսօր հեռախոսի միջոցով դու կարող ես գտնել նաև մյուս հեռախոսը, եթե հեռախոսը կորելա, գիտեք, չէ՞, այնց ֆունկցիա կա, դու հեռախոսով կարող ես գտնել քո հեռախոսը։ Բայց ավելի կարևոր բաներ կան, էլի, օրինակ ինչի նասկիների վրա GPS չկա, որ մի թայով գտնես նասկիդ, մյուս թայը, կամ ասենք կանդիցիոների պուլտով գտնես տելևիզորի պուլտը։ Դու պատկերացնում ես, որ ընդամենը մի ժամով աշխարհում ամբողջ ինտերնետը անջատեն, ինչ կկատարվի, ինչ քաոս կտիրի։ Պատկերացնում եք, ինչքան TikToker վարի կգնա։ Ու գիտեք, ինձ թվում է լսած կլինեք, որ հեռախոսի միջոցով մեզ լսում են, մեզ հետևում են։ Լուրջ։ Եղելա, որ ինչ-որ թեմայից խոսակ, հետո մտնեք Facebook, օրինակի համար, ու տեսնեք այդ թեմայով նյութ կամ գովազդ ա վերել։ Եղելա ինչ-որ մեկի հետ, ուզում եք հենց հիմա փորձենք։ Հենց հիմա փորձենք, նայեք։ Ինչ ասեմ։ Շաքարավազ։ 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 Ահա, հիմա մտնում եմ Facebook ու տենանք ինչ ա բերում։ Ահա, ես 20 տարի ա ինքն ա բերում։ Կամ այդ ինչի վրա ենք մենք զարմանում, այդ ինչի տակ ենք մնում, այս նոր հեռախոսները 4 հատ կամերա ունեն։ Ո՞ւմ ա պետք այդ 4 կամերան, ո՞վ ա вообще օգտագործում։ Ռեժիսորը կինո նկարելուց 4 հատ կամերա չի օգտագործում։ Ցենց որ գնա մտնելու ենք խանութ, ասենք մեզ 10 հատ կամերա տվեք, էլի մի հատ հեռախոսով։ Ինչ եմ ուզում ասեմ, լավ, ես առաջարկում եմ ցենց մի բան, քանի որ կյանքը կարճ է, ես առաջարկում եմ, որ բոլորը դուրս գաք հեռախոսներից։ Մի հատ ժպտակ նայեք այս կողմ ու մի հատ սելֆի անենք իրար հետ։ Ձեզ դուր եկավ իմ ելույթը։ Շնորհակալություն, Չարենց, հատուկ ձեզ համար։ Սիրելի բարեկամներ, մենք այսօր Ռումս Փաբի շրջանակներում ունենք շատ տաղանդավոր, սիրված ու սպասված հյուրեր։ Լևոն Հարությունյանն է այսօր մեզ հյուր։ Շնորհակալություն։ Դերասան, տաղանդավոր, սիրված, սպասված, ճիշտ ասացի, չէ՞։ Լավ ընկեր, լավ հայր։ Լավ ընկեր, լավ հայր, լավ հումորիստ, լավ դերասան։ Տաղանդավոր դերասան, բազմաժանր դերասան։ Ես ձեր ցավը տանեմ։ Մենք էլ քո։ Մենակ չես Լևոն, ներկայացրում հետ ես եկել ու շփվել։ Ես այսօր եկել եմ իմ լավ ընկերների հետ, իհարկե Վաչե Երիցյան, Արամը Հովսեփյան, որ մեկ-մեկ Խորեն Հովանեսյան հետ են խառնում։ Խորեն Աբրամյանն էլ ասում էր, մեկ-մեկ ձմեռն էլ իս Տրիցյակի հետ են խառնում։ Ինքը ներկայացման պրոդյուսերն է, իմ տղասը կապավ հետևից ես էլ եմ գալու, ասա արի դեց։ Լևոն Հարությունյանի տղան է, մի հատ ծափարեք։ Շատ համեստ նստած է, Լևոն։ Վերջը տենց որոշել ենք, եկել ենք, ոչ թե լավ տեղ է, ու շնորհակալություն են ինչ որ դուք տալիս եք,
ոչ ստեղից տանելու բան կա։ Գիտենք, որ լավ նորություն ունես ու այո, լավ նորություն ունես, հենց հիմա բոլորի հետ կիսվել ու շատ ուրախալի լսում։ Այո, ես մեծ սիրով ուզում եմ իմ շասիրի հանդիսատեսին, իմ բարեկամների, որոնք հիմա այստեղ են, բոլորին իմ կողմից, սենց առաջարկ կյանքում չի եղել։ Ուհ։ Տեսեք ինչ եմ անում։ Դու կարո՞ս կանգնել։ Իհարկե, ու լակո չենք։ Դու նույնիսկ կարո՞ս բեն բա։ Ժողովուրդ ջան, ես իմ կողմից բոլորիդ սպասեք, վերջացնեմ եսը։ Բոլորիդ հրավիրում եմ մեր ներկայացմանը, որը տեղի կունենա սեպտեմբերի 11-ին, 12-ին։ Իմ կողմ, ցես բան չի եղել, որ ես իմ կողմից հրավիրեմ բոլորիդ ներկայացման Ստանիսլավսկու անվան ռուսական դրամատիկական թատրոնում։ Մի խոսքով, բոլորիդ հրավիրում եմ, տոմսերը կարող եք ձեր բերել թատրոնի տոմսարկղից։ Այ, դա էի սպասում։ Մի խոսքով, անպայման եկեք, վայելենք միմյանց ու բոլորիդ հրավիրում եմ, սիրում եմ ձեզ գժի պես։ Ամենակարևորը, որ Լուբոյի համարով զանգեք, ես եմ վերցնում ձեր ջանին մոտ։ Սիրում եմ ձեզ։ Ամենակարևորը, որ դու քո կողմից սրտանց հրավիրեցիր։ Այո, սրտանց։ Իմիջիայլից ուզում եմ տեղեկություն տամ, որ ես ներկայացում եմ, մենք խաղացինք 12 տարի առաջ Գրիշա Աղախանյանի հետ, բայց հիմա մենք նորով ենք։ Բան չի եղը։ Հա՞։ Գրիշին հո բան չի եղը։ Թու, ինչ էլ նոմա ժեշտին էլ նիկին Գրիշին։ Իհարկե Գրիշան շատ հարգելի պատճառով հրաժարվեց, այդ լիցենզիան ես վերցրի, հիմա ես ներկայացում ամբողջությամբ արել ենք նորովի, խաղում ենք ես, Վաչե Երիցյանը, Գուրգեն Սարգսյանը եւ ամենակարևորը ներկայացման համն ու հոտը, գեղեցկությունը Իրինա Դանելյանը, ես կուզենամ իմ ընկերներին ծափարենք եւ իհարկե ամենակարևոր փաստերից մեկը, որ ներկայացումը բեմադրել է բեմադրության հեղինակը, մեր շատ սիրելի Արթուր Սահակյանն է։ Շնորհակալություն շատ։ Հիմա ամենակարևոր հարցը, ներկայացման անունը, կասես։ Ջին ջան։ Ահա, որտեվ խոսում ենք, ասում ենք, չէ՞ իր ասում ներկայացման։ Այդ պետք է բանը գախնի մնա մի քիչ։ Կարևորը հանդիսատես այդտեղից դուրս է գալու ժպտալով, իր հետ տանելով երջանիկ պահեր եւ ակնթարթեր, ու ամենակարևորը տրամադրությունները բարձր արելու, բայց հետոր թատրոնից դուրս են գալուց առավել եւս կանայք, չեմ ասում կողքի տղա մարդիկ, լիքը մտածելու առիթ են տալու։ Հումորային ներկայացում։ Հումորային ներկայացում, ինքը լիրիկական կատակերգություն է, բայց սուգուբը կանանց ուղացություն էլի, մենք կնոջն ենք դոշ տալիս, կնոջն ենք պաշտպանում, կնոջ գինն ենք վարձացնում, ես յուրաքանչյուր կնոջ կյանքին մերն եմ թողել։ Ես 12 թվականին նայել եմ այդ ներկայացումը ու իսկապես այդ ինչ-որ թվարկեցիր ինձ հետ եղավ ներկայացումից հետո։ Մերն եմ ջանի։ Ու միչև մա դեռ ինձ հետ տանում եմ այդ էմոցիաները։ Լավ, իսկ որ խնդրեմ, մի փոքր ծերիս ծեր կպատմես։ Մեծ սիրով, ուրեմն նայեք, իմիջիայլից ասեմ, այս սցենարը ծնվել է հետևյալ կերպ։ Մեր շատ սիրելի նկարչուհին, շորերի ձևավորումը Կարուսիկը։ Կարուսիկը։ Այս ներկայացումը ինչ ող է, ինքը երազա տեսել։ Վա՜հ։ Այո, երազա տեսել ու եկավ պատմեց, երազ Սահակյան ասեց, օհ, այս պիտի ո՞ն, տվեցին Քրիստ Մանարյանին, որը այս ամբողջ պիեսի հեղինակը Քրիստ Մանարյանն է, ինքը արագի մեջ գրեցինք, մենք տենց ռեսկի մեջ խաղացինք, Գրիշը հրաժարվեց։ Գրիշը երազներ ինչի՞ է։ Պաստորեն սխալ է, էլի որ երազ ենք տեսնում, ջրին ենք պատմում, այդ իրականության։ Դե Քրիստ Մանարյանի։ Պետք է Քրիստ Մանարյանից հետո ինչ երազ տեսնում ենք։ Այո, ես գրեք Քրիստ Մանարյանի համարը 093։ Մի խոսքով, իսկ Լոս Անջելեսում գտնվող մեր հայերին նույնպես հրավիրում եմ։ Արդեն ահագին մարդիկ եկել են։ Եկեք ժողովուրդ ջան, ստենքան լավ է, լուրջ եմ ասում։ Ծափարենք եւս մեկ անգամ Լևոն Հարությունյան, Վաչե Երիցյան եւ Արամ Հովսեփյան ներկայացման պրոդյուսեր սեպտեմբերի 11-ին եւ 12-ին սիրով բոլորիդ, ինչպես Լևոնը ասաց, հրավիրում ենք Ստանիսլավսկու անվան դրամատիկական թատրոն դիտելու Ջին ջան ներկայացումը։ Հերթական թարնորույթը KFC-ում, Chicken Pita, խոտաբույսերով և համեմունքներով լոշիկ, հավի ֆիլե, լոլիկ, հազար և անմահական սոուս։ Chicken Pita-ի ֆանտաստիկ համը վայելելու համար համեցեք KFC կամ պատվիրեք 011-505-505 հեռախոսը համարով։ Ընտրիր քո նվերը Mobile Center-ում։ Օգոստոսի 16-ից մինչև սեպտեմբերի 15-ը ներառյալ գնիր ցանկացած սմարթֆոն և ընտրիր երկու նվերներից մեկը։
Power Bank 10000 mAh կամ Mobile Center անլար ականջակալ։ Ակումբի զովությունն ու թարմությունը ապահովում են յան բնական հյութերը, որոնք ներկայացում են առաջինն իրենց տեսակով բնական հյութեր թեթև գազով։ Ամբողջովին անվնաս են նույնիսկ երեխաների համար։ Դիլիջանը ձեզ է ներկայացնում սեզոնի գլխավոր նորույթը։ Նոր գարեջուր, նոր համ, նոր ոճ, նոր քո գարեջուրը։ Չարենց, իսկ դու գիտես, որ հիմա կան մարդիկ, ովքեր օգտվում են զույգերին հարսանիքի պլանավորման և անցկացման հարցում։ Դու վարկային կազմակերպություններում աշխատող մարդկանց հետ ես։ Չէ, այ որ համարը նայես կհասկանաս։ Լավ, դիմավորեք Սոնա, Գոր և Զիրոյան։ Ասիտս հնենց ուրախ եմ, որ երեքովիս կեզ տենալու եմ ճերմա գարսի շով։ Ա, կյանքս, ես էլ վերջապես կեզ կտեսնեմ նոր նասկիներով։ Իսի, կյանք, բայց հաստատ լավ տեղ ենք եկել, իրանք կարան լավ կազմակերպեն։ Ոնց, ցավը տանեմ, ասենք իմ ընկերնա ասե, որ ինքը լավ ալգանիզաված անում, դրա համար եկել ենք մոտ, էլի, օսա, ճոտ միատուրի մամայայի։ Սի, կյանք, բայց հաստատ լավ կանցնի, չէ հարսանիքը, լսի ողո, վերջում կռիվ չի լինի, չէ։ Չէ, հաստատ կռիվ չի լինի, կյանք։ Հաստատ։ Ասեմ հաստատ, որտեղ գիտես ինչի։ Ինչի։ Ոչ ես, ոչ դու, դեպուտատ, բարեկամներ չունենք։ Հաստատ կռիվ չի լինի։ Լսի, ասում եմ կարողավ սյոժը հարսանիք չանենք, այդ սաղ փողը հավաքենք, երկուսով մի օրով գնանք ծաղկաձորը։ Դե լավ էլ կյանքս, հոսալ եմ, դու գիտես, որ ես երազել եմ, կոյտ ամուսնանամ, ուզում ամուսնանամ, մի խոսքով հասկացար ինչ եմ ուզում։ Լավ, տեսակով… Ինչ ես ուզում իմ բախտավոր կյանքից, հա, ունց, հարսանիքի կարգը 25,000 դոլար թանգա, կարգը հին հռոմից ենք բերել։ Տորտը, հա, 7,000 դոլար էին տվել։ Ասի, այդ մենակ ես ատեղից աշխատել եմ 38,000 դոլար, հետո տարա Մերգելյան, մեր գաղակի չեինջում փոխեցի, լավ կուրսով փոխեց, լավ բրնեցի, էլի։ Լավ, հել է, սպասի, եսա կհասկանամ, կեզ կզանգեմ արակ, թե մի քիչ ձգեմ նոր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև աղբյուր։ Բարի գալուստ, the wedding is the your best day. If you have money, gara gara. Հարսանեկան ավանդական հայկական կազմակերպություն, եթե մեր կազմակերպությունը կազմակերպի ձեր հարսանիքը, ձեր հարսանիքին ձեր վերջույթներով դուք կջարդեք ոչ թե հասարակ փեթակից էժանով առած ձեր վրա տուլի տարած կերամիկայից ափսեներ, այլ 78 տվին Չեխոսլովակիայից վերած երրորդ մասում ջեմա տոտայի սերվանդում պահած ռոկոկո սերվիզի ամաներ, հե՞, գարգարա եվ մանի։ Եթե մեր կազմակերպությունը կազմակերպի ձեր հարսանիքը, մենք սալյուտը նենց կխփենք, որ երկնքում կգրվի Հակոբ գումարած Վարսիք հավասար է ինքներդ մտածել։ Մի րոպե, էլի, հազար ներողություն, բայց ես Լուիզան եմ, ինքն էլ Վաղո։ Այդի բան չի փոխում, մեր մոտ մենակ Հակոբ ու Վարսիք է։ Եթե չեք ուզում, Հակոբը հեչ Վարսիք։ Եթե մեր կազմակերպությունը կազմակերպի ձեր հարսանիքը, ասենք թե գիշերը ժամը 11-ից հետո քաղամասը գալու ասի, ես երաժշտությունը մի քիչ բարձացեք, մենք է Տժանգյանի։ Գարի։ Բայց ցավը տանեմ, ասենք մենք բան ենք էլի, ոնց ուզում անենք, այնց հարսանիք ենք ուզում անենք, որ քիչ ծախսեր էլի, որ հետո կանանք վարձով տուն վեսնենք։ Վարձով։ Վարձով։ Այսինքն ոչ թե առնեք, այլ վարձով։ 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 Չնայած ընկեր ունենք Հյուսային Պողոտայում, պենտխաուս է տալիս, օրը 150,000 դրամ է։ Չէ, գիտեք, մենք Էրեբունի մասիվում ենք ուզում տուն վարձել, հասկանում եք, մեր ֆինանսները շատ քիչ են, ուզում ենք, որ ամեն ինչ շատ մատչելի լինի։ Դա, դա, դա։ Մատչելի։ Մատչելի։ Մատչելի։
Մաչելի, մաչելի։ Մաչելի։ Մաչելի, ես ի՞նչ ցանոթ բառ եք ասում, մաչելի։ Մաչելի։ Ահա, իտալացի ֆուտբոլիստ է, մաչելի։ Մաչելի։ Չգիտեմ, միգուցե կա այդպիսի ֆուտբոլիստ, բայց չէ, մենք ուրիշ մաչելի մասին ենք ասում։ Լավ, ինչև է։ Իսկ քանի հոգի ա լինելու արսանիկին։ Ահա, ասեմ 200 հոգի, բայց ուզում ենք կրճատենք, դարձնենք 100։ Ամաչելի։ Հասկացա։ 200 հոգի, ուզում եք կրճատեք, սարքեք 100։ Հա, հավատան։ Այդ ձեր դեմքը ծանոթ է, դուք Խաչատրյան Սամոյի Խաչատրյան հարսանիք ինչ եք եղել։ Հա, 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 եւ կարգը որ Ռոմից էր բերված։ Հա, հա, ես 2500 հոգի եմ մասնակցել։ Հա, հա, եղել եք։ Հա, ես եղել եմ հասանիք։ Հիմա 200 հոգի են ձեր հյուրերը։ Այո։ Բայց հա։ Մենք սարքեք 100։ Այո։ Ստեդ մաքրի ապը։ Ինչի՞։ Խաչատրյանը թքեց հեռվից։ Լավ, ու մենք ջնջում ցուցակից։ Լավա։ Ծավալտան բանը հելի գյուղի բարեկամներին լավի բանի։ Լավի։ Գյուղի բարեկամներին հանենք, բայց ամեն տարի ամառը գնացեք գյուղ, հանգստացեք։ Դե թարմ ձվածեղով ձուկսեք գերեք, թարմ կանաչիները, բայց հարսանիքին հանեք իրանց, բա ոնց, ընդե գյուղի տատի կողքի տան են ջայել աղջիկը, որի ավնի վաղը մյուսօր ծիտա դառնալու։ Նայեք աշկիտակով, բայց հարսանիքի մի կանչեք։ Լավ, հանենք։ Կյանքերս, լսի։ Ասում կարողաց յոթեքի գյուղի բարեկամներին թողենք, որովհետև իրանք մեզ ձիքը լավություն են արել։ Մենք քիչ ենք իրանց լավություն արել։ Ձիք ենք արել։ Չքան 5 օր կա ուղարկել ենք իրանց, այ քիչ բան։ Էս այդ 5 օրը հակնելու են գնում են հարսանիքի, չէ՞ էլի, արի։ Գյուղի բարեկամներին հանենք, այդ փողի տեղը Գևորգ Մարտիրոսյանը թող գա երկի, հա։ Թե որովհետև ես Գևորգ Մարտիրոսյան չեմ սիրում։ Բայց եթե ինձ սիրում ես, ուրեմն Գևորգ Մարտիրոսյանը պիտի գա երկի մեր հարսանիքին։ Լավ, ուրեմն Գևորգ Մարտիրոսյանը գալիս է, բայց Գյուղի բարեկամներ չէ։ Թե Գյուղի բարեկամներ գալիս են։ Պապիկ չի գալի։ Ո՞նց է պապին չի գալի։ Հա։ Կշվեց իր դու։ Հա, պապիկը չի գալի։ Որովհետև գալու է 2 բաժակ խմի, սկսի եկել։ Բողոքած կարա իմ պապին, իմ հարսանիքի չգա, ի՞նչ ես խոսում դու այդ տղա։ Ի՞նչ ես խոսում։ Ապեր հիմա ի՞նչ եղավ այն սալյուտը Վարսիկ Գևորը, ի՞նչ պապիկը Վարսիկ, յուղի բարեկամները ո՞վ է գալու։ Հավատանում։ Մի րոպե էլի, եկեք թող 200 հոգի լինի, հա, 200 հոգի, բայց այդ դեպքում գարաչիները կրճատենք, 3 գարաչի տեղը թող 2 գարաչի լինի։ Your choice. Կրճատեն գարաչին, թող հյուրերը գնան տուն, ասեն հարս ինչ արսենիկ էր, 3 գարաչի չեն տվել, մանկսովաց մնացին, կնի գլա հազ դիուտենք, արսենիկ էր, ինչ են 3 գարաչ։ Իսկականից բավարտենց ասեմ։ Չէ, լավ, թող 3 գարաչին էլ մնա, հա, թող մնա։ Գևորին հանենք։ Չգիտեմ։ Գևորն է մնա, գարաչին է մնա։ Հնարավոր։ Լավ, 3 գարաչին թող մնա, 3 գարաչի մնա, մարդի գնան տուն, ասեն ես ինչ է, 3 գարաչից հետո մհա ծված է հետ պամիդորով չտվեցին, հայ մարդես ինչ հարսանիք է, կստացի մեր գարաչներից մեկը ճուտա ֆրիով։ Իսկ կլինի մենակ ճուտը լինի։ Ճուտը առանց ֆրի։ Ահա, այդ ֆրի տեղը թող Գևորգ Մարտիրոսյանը գա երկեր։ Այսինքն ֆրին հանում ենք, Գևորն ու ճուտը թողում ենք։ Հա, ու պապին, պապին անպայման թողում ենք։ Ու պապը ճուտը Գևորը կա։ Հա։ Այդի նախ դա։ Հա։ Այդքան ձգում է։ Հա։ Նկարահանում։ Օհո, լավ։ Մենք ստացի դա գրիթ։ Հա։ Ախպերս։ Կետ բանն է հանենք, նկարահանումն է հանենք։ Հա, նկարանում հանենք, թող մենակ ֆոտոն մնա։ What the hell is wrong with you, girl? Հա՞։ Դի հարցն է ասում։ Վիդեոն հանենք։ Հա։ Հանենք վիդեոն, ամեն տարի բարեկամներով հավաքվեք, այդ ֆոտոները 5 րոպեմ նայեք, դա վիդեո չլինի, նայեք։ Նստեք, հիշեք, ի՞նչ ասում։ Լավ, եկեք թողնենք նկարահանումը։ Ում ենք հանում բա։ Ֆրին։ Ֆրին հանել ենք, հա, Գևորգ։ Ֆրինս ենք էլի, Գևորը պապին, Ֆրին, ճուտը, ու ֆոտո վիդեո։ Ֆրին հանել ենք։ Սա պայմանավորվեցին։ Մենք ծածկ։ Ախտերս։ Դուք 60 ավտոներ ունեք։ Կախիրա sense 60 ավտոներ ունենք։ Ինչ ավտոներ ունեք ո՞ր։ Ավտոների տարբեր ակեր ունենք։ Հա։ Այ։ Toyota։
300 դոլար, BMW 600 դոլար ու Volvo 900 դոլար։ Չէ, չէ, թանկա, չէ։ Դե, սա հավատան, չէ, իրական սա դա բան է սարքում, բայց ես ուզում եմ, որ մենք տարբերվենք, էլի կրեատիվ լինենք ու ավելի լավ է մենք տաքսիով գնանք։ Այդ սա հավատան, տաքսին ավելի թանկ է, դրա համար չառաջարկեցի։ Գներեք, էլ իսկ հնարավոր է, որ մեր մեքենան է, հարսի մեքենան, էլի, ինչ որ հայտնի մարդ քշի։ Հնարավոր է։ Իսկ ու՞մ եք դուք հայտնի պրիզնատ գալի։ Դե, օրինակ Գևորգ Մարտիրոսյանը։ Գևորգ Մարտիրոսյանը։ Հետը ճուտելի թե չէ։ Լավ, Գևորգ Մարտիրոսյանը թողնենք։ Ախտերս, մելեմ սզեց, քանի որ Գևորգ Մարտիրոսյանը վարելու է, երկիշների ցուցակից իրան հանի, էլի։ Այո, մենակ ավտոն քշի։ Բայց դու ուտա թողնի։ Ապե, ջիտ։ Ապե, ջիտ ասեց, ես խառնեցի հմի, ուզում եմ հասկանամ։ Այ մենք ֆիքս ենք, էլի։ Դավայթի։ Պապի պլյուս Վարսի։ Ես։ Գևորգ Մարտիրոսյանը ճտի հետ քշում է ավտոն։ Ահա։ 200 հոգով եք էտի հաստատ։ Պապին կա։ Երրորդ գարաժին էլ։ Ահա ճտի։ Էй, ֆալի։ Չէ ճուտ։ Չտոպ, չտոպ։ Հարսանիքը դե աջապսան դա լա։ Լավ, հասկացա, նշեցի ես։ Հիմա լավ, ուրիշ։ Ուրիշ, ասենք օղիներ ունեք, ինչ օղիներ կարաչարկեք։ Օղիներ ունենք 3000, 6000, 9000։ Հա։ Տարբերությունը որն է։ 3000-ը մի շիշա, 6000-ը 182 շիշա։ Հասկացա, 9000-ն 3 շիշ։ Չէ, թանկանոց է։ Մենք ստացի ջանքս։ Բարի արագի վրա չխնայինք, էլի ես ուզում եմ այդ լավ խմեմ։ Իե, չես խմելու դու։ Ինչի՞ չեմ խմելու։ Նայ գիտես ինչ անենք։ Բանը, ճուտը։ Հա։ Գևորգ Մարտիրոսյանը թողա 2 ժամ եկի։ Այդ արագը դու պոլնի լինի։ Լաչասի։ Ֆիքսենք։ Գրեք էլի, հա, գրեք որ չմոռանաք։ Նաբատ խոսքին շաքար չեն լցեմ։ Գրիդ մենք ստացի։ Փեսա ջան, դու ես, չէ՞ փեսան։ Հա, ես եմ։ Ասես որ նայում նորմալ սիմպաթիշնի տղա ես, բայց մենք ինչ հակոստը լուքը դបាន, ասում եմ կարողա այդ օրը քեզ մի հատ սիրուն հակցնենք։ Ցավտանամ, դու կարծեմ ձեր ծախսերով ինձ վատով հակցրել եք։ Այդ ծախսերը կոբրա, հա։ Աչե։ Այդ տղա ինչ-ս ինչ ես անում։ Նա ես խոսում ես, որ ծախսերը դու ես անում, ոչ ծախսերի կեսը պապաս է հոգալու։ Ու ստեն ասել էլի, արսի հորով փեսուն լավություն են անում։ Կան դրա։ Համդա արսի ոնց է պատկերացել ձեր մտքերում։ Ուզում ենք դες թամադա լինի, որ տենց կես ժամով գա, գնա, բայց բոլորը մտածեն, որ մենք թամադա ունենք։ Դա Երևանից իկանի գնա, հա։ Մենք ծտի թապտան մենք Սյո բիզնեսից այդքան տեղյակ չենք ախպես, մենք սյո բիզնեսից մենակ ճանաչում ու հարգում սիրում ենք տեղ ենք տալիս Գագիկ Սուրենյանին։ Մերսի։ Գագիկ Սուրենյան այդ օրը չի կարա գա վարի։ Ինչի՞։ Այդ օրը անձրև ա գալու։ Հա, ինչու՞։ Գագիկ Սուրենյանը դաստեղը վարողը չի քու։ Ախպես, պատմի ասենց խնդիր կա, մելեմ ծտիս։ Ոնց ո՞ւ ասմա, այդ օրը պապան մեր չի կարա լինի։ Ահ, հասկացա։ Դե ի՞նչ համադայինք ասենք, հենց առաջին կենացը, papai կենացը խմի, օղորմի ասի, ֆիքսի անցնենք առաջ։ Չէ, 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 մերեմ քեզ, մի քիչ մի տեսակ սիրուն չէ, էլի, երբ որ համադեն կանգնի ասի, Ժորդան բարով տեսանք ու ելնելով հանգամանքներից, մեր փեսայի հայրը այսօր մեզ հետ չի, որովհետև սմենիա։ Դեմ այդ մարդը սմենիա, ի՞նչ անեմ, ախ։ Ախտես թքած ունի։ Ես կողնես սпасի մակնեմ։ Համադան դե թող ասի, ինչ ասենք, papai կենացելնի, թո սմենը թեթև լինի, ինչ ասենք։ Եվեն ծածի ախտես։ Այնչ այն։ Իս DJ հարցը ոնց եք պատկերացրել ձեր պատկերացումներում։ Ունեք DJ, հա, ինչ գներա, ասեք։ Ունենք DJ, ունենք DJ, երկու գնանիա, կա 100000, կա 200000։ Իսկ որնա տարբերությունը։ Նայեք, 100000-ը տալիս եք, DJ-ը գալիս է, թուն երաժշտությունը միացնում է, տժում եք։ 200000-ը տալիս եք, DJ-ը գալիս եմ։ Ուի արսնա միացնեմ տժում եք։ 200, չէ, չէ, շատ թանկա, չենք ուզում։ Ախպես։ Հա, հա, հա։
դու գիտեք, ինչ ասեմ, թո դիջեյ չգա, թո չնվագի, թո չտժան, ես մեկ այն փող կաշխտեմ։ Գիտեք, նա տպավորությունա, որ դուք ուզում եք մեզ փոսը գցեք։ Գիտեք, ճիշտ եք ասում, ձեր մոտ ընդամենը տպավորությունա, որովհետև ես փոսը գցողը չեմ, փոսը գցողը աղբերս է։ Այսինքն դե իմա Արսենեկան բյուրոյա, ոնց որ ինը սկո բյուրոյա։ Սկո։ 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 Գո։ Ի՞։ Սկո։ Ինը տեսա։ Սկո։ Գո։ Սկո սրա։ Լավ հասկացանք։ Լավ կմեծանաս, պետք է գիմանաս։ Բայց գիտեք, այդ հարցի բուկետի պահը մի հատ ձեզ գաղտնիք բացե։ Եվ բացեք։ Ուրեմն մենք չենք ուզում հարցի բուկետ, ջնջեք, հա, այդտեղ հարցի բուկետը, որովհետև մենք երկու օր առաջ հարսանիք էին գնացել ու հարցի բուկետը ես եմ բռնել։ Ուր չենք ուզում բուկետի վրա ծախսանեք, բուկետը կբռնեմ։ Կացա, կծի, էլ, յա։ Լավ է, այդտեղ այդ հարսանիքին դու փեսունը չես բռնել։ Բանտիկը նկատում է։ Բանտիկը։ Տոշի։ Լավ, մի էսպիսի հարց էլի, հնարավոր է ասենք խորովածի տակ, ինչ որ տենց չգիտեմ, բարձր շատ բաներ դնենք, որ խորովածը շատ երևա։ Լավ, հնարավոր է։ Չի, հնարավոր չի։ Խորովածի տակ մենակ լավ աշկարանք դնենք։ Քի մենն ես։ Ասենք է տորտը կարա, ասենք սակեք սիրում բաները տող թուղտակ աղպեք, խորոպատը թե կարա, թուղտակ կարա։ Աղպեք չենք կարա, դան տորտը սարակենք, մեզ խորոպատը չենք կարա, չենք կարա։ Թի աղպեք։ Կանք, կանք խնդրում եմ էլի, ասում եմ արի, հարսանիք չանենք, գնանք մի օրով ծաղկածոր, ավելի լավ չի։ Հա, բա ինչ, գնացեք ծաղկածոր, ինչ որ պետք է գիշերես աղջկան թողանի, այս աշխանից էլի բաժավի, ինչպես միշտ գա, անցնի հաջորդ աղջկան, բա ինչ։ Ինչ, վաղով։ Հա։ Դու ամուսնացած բաժանված ես։ Ես ես հավատան եմ։ Սկոյի մոտ, սկոյի։ Ես ավելին ասեմ, ինքը երեք անգամ բաժանվել է առանց ամուսնանալ։ Մերսի, գիտեք, դուք իմ աչքերը բացեցիք, շնորհակալություն։ Ապե, դու մերա։ Հլը մի րոպե, արի ստեղ, այդ տղա, արի ստեղ։ Ուշի վրոցներ էին եկել մոտ։ Եվ մինչ հրաժեշտալը մենք պետք է իհարկե շնորհակալություն հայտնենք մեր գործընկերներին։ Շնորհակալություն ենք հայտնում Zara խանութների ցանցին, իդեմս Retail Group Armenia ընկերության։ Իդեպ արդեն գործում է Zara online հարթակը։ Շնորհակալություն ենք հայտնում New Yorker խանութների ցանցին։ Շնորհակալություն Beauty Fabric գեղեցկության սրահին մեր աղջիկների դիմահարդարումը ապահովելու համար, շնորհակալություն Melina գեղեցկության սրահին մեր աղջիկների վարսահարդարումը ապահովելու համար եւ իհարկե շնորհակալություն Women's Club-ի ոճաբան ու դիզայներ Արայիկ Գավաճյանին։ Իսկ մենք կհանդիպենք ուղիղ մեկ շաբաթ անց, ուղիղ ժամը 21:00-ին, Շանթի եթերում։